Ուրեմն մենք սեբաստացիների խմբով, տարատարիկ խմբով, չէ, 6-րդ դասարանի սովորողներ Արևելյան դպրոցի, ավագ դպրոց վարժարանի, հետազոտական վարժարանի սովորողներ, դասավանդողներ, մենք գտնվում ենք Սյունյաց աշխարհում, Սիսական աշխարհում, չէ, 3 օր է արդեն, այսօր մեր երրորդ օրն է։ Եւ այս հրաշք ձորում, ինչպես տեղացիներն են ասում, Սահյանաձոր է այս ամբողջ ձորը, հա, Սահյանաձորում մենք 3 օր է արդեն վայելում ենք Որոտան կիրճը, Որոտան գետը, Որոտանի այս հրաշք բնությունը, Սահյանի աշխարհը, Սահյանի բնաշխարհը։ Իսկապես շատ փառավորված եմ ես, որ այստեղ եմ գտնվում։ Եւ այսօր մենք օրը երրորդ սկսեցինք վերադարձը Երևան հայրենագիտական կանգառներով։ Մեր առաջին կանգառը Որոտնաբերդն է, որի բարձունքին հիմա գտնվում ենք մենք բոլորս։ Որոտնաբերդը այս Որոտան կիրճի հրաշք բարձունքներից է։ Բոլորս այստեղ ենք։ Ես ուզում եմ անպայման նշել առանձնահատուկ, ընկերներ ջան, որ մեզ հետ է նաև Տիար Տիգրանյանը, շատ դժվարություն հաղթահարեց, մասնավորապես վերջին հատվածը, բայց ինքը ջանք թափեց, որ պետք է անպայման Որոտնաբերդի բարձունքից նայի այս հրաշք բնաշխարհին, չէ՞, Տիար Տիգրանյան։ Ի դեպ, Տիար Տիգրանյանի բարձրանալը նաև մոտիվացրեց, ոգևորեց, խրախուսեց, չէ, ոգեշնչեց մեր սովորողներին, ովքեր եւ իրեն օգնում էին, եւ իր հետևից եւ առջևից, մի խոսքով, այդ ոգևորվածությամբ գալիս էին։ Այսինքն մենք այսօր այստեղ բոլորս միասին իրար ոգեշնչեցինք եւ իրար ոգևորեցինք։ Հատկապես ուզում եմ վեցերորդցիների մասին խոսել, այս քառյակին, ուրա, բանը, մյուսը, Տիգրան, չէ, Տիգրանը այստեղ է, Վահագն, մյուս Վահագը եւ Մարկը։ Այս քառյակը, ինչու հնգյակը, Հնգյակը։ Մոռացա։ Հնգյակը ձեր խմբի բան արեցին, ոգևորված մեծերին առաջնորդեցին։ Որովհետև երբ որ մենք գալիս էինք ճամփորդության, փոքրերը հիշում են, չէ, որ ասեցի, դուք էլ մեծեր հիշում եք, որ ասեցի, դուք պիտի պատասխանատվություն կրեք, հոգատարություն, չէ, ցուցաբերեք փոքրերի նկատմամբ, բայց պարզվեց այսօր հակառակն էր։ Իրենք ձեզ առաջնորդեցին Որոտնաբերդի բարձունք, որի համար եկեք ծափահարենք հատկապես մեր կրտսեր սեբաստացիներին, բարձր ծափահարում ենք եւ ծափահարում ենք մենք բոլորս իրար։ Ողջույն Որոտնաբերդի բարձունքից, Որոտան աշխարհից, Սահյանաշունչ այս կիրճից։ Մեր հաջորդ կանգառը կլինի Որոտնավանքը, որը մեր ճանապարհին է, եւ այսպես հայրենագիտական կանգառներով կվերադառնանք Երևան։ Ցավոք սրտի։ Ցավոք սրտի։